Չարենցավանի մշակույթի տամբակում վաղ առավոտից իր արանցում էր նախշենքի վրայից հեռացրին դաշնակցության ԱՅՈ-ի պաստառները, ապա քաղաքապետ Հակոբ Շագալդյանի հրահանգով չարենցավանցիները մասնակցեցին ԱՅՈ-ի եւ ոչի ռեալիթի շոուին։ Հարցերն էլ հիմնականում ուղղված էին քաղաքապետի կողմից։ Ոչի ճակատում արձանագրում են, այստեղ էլ տեղի է ունենում վարչական ռեսուրսի չարաշահում։ Ոչի ճակատի ներկայացուցիչ ակտիվիստ Վաղինակ Շուշանյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ շոուի մեկնարկի պահից ոչի ճակատին նախ եւ առաջ հետաքրքրել է, ինչպես է կազմակերպվում հանրության հետ շփումը։ Կազմակերպիչները մեզ ասացին, որ տեղական ինքնակառավարման մարմիններին ասել են, իրենք են բերում մարդկանց։ Ասել ենք, խնդրել ենք դաժե բազմիցս, որ անաչառությունը պահպանեն, հավասարությունը պահպանեն եւ ոչ թե բերեն, այսպես ասած, իրենց գվարդիան, հանրապետական գվարդիան կամ պետական կառավարման համակարգում աշխատող, օրինակ դպրոցներում, գյուղապետարաներում, բուժհաստատություններում աշխատող մարդկանց, այլ ընտրանք տան մարդկանց, հայտարարեն գոնե մի օր առաջ, որ կամ տեղական հեռուստալիքով կամ անոնսային կարգով, որ այսօր այսինչ տեղն ենք լինելու, այսինչ թեմայով ենք խոսելու։ Հիմնականում այսպես ասեմ, ճիշտ է, գալիս էին այն առաջի շարքերում, կանգնում էին այն մարդիկ, ովքեր ոչ թե ի սրտե էին ուզում, այլ նրանց կոնկրետ պարտադրված էր, որ պետք է այո եւ ոչին այնպիսի հարցեր տվեք, որպես չկարողանան պատասխանել կամ փակուղու մեջ մտնեն, բայց հիմնականում այսպես էր դառնում, երբ 2-3 լուրջ փաստարկ բերելուց հետո անցնում էին արդեն խմբային զրույցներ, երբ ծրվում էին ժողովրդի մեջ թողնելով են ելույթ ունենալու պահերը, մի անգամից փոխվում էր ամեն ինչ։ Շատ դեպքեր Վաղինակ Շուշանյանը ասաց, որ իրենց այդ շփումների ժամանակ տեսախցիկներից դուրս ուսուցիչներից շատերը խոստովանում էին, որ գյուղապետը դպրոցի տնորեններին, իսկ տնորեններն էլ ուսուցիչներին պարտադրված դասերից կտրում բերում էին շոուի։ Ուսուցիչներից մեկ այնքան ոգևորված էր այո գովերքում, որ այսպես ասեց, այո, ես գնալու եմ, այո քվյարկեմ, որ չփոխվի այս սահմանադրությունը։ Մարդիկ կային, գալիս էին, կանգնում էին, գրպանից անում էին թուղթը, ես ոչին հարց ունեմ տալու ու սկսում էին կարդալ, անգամ իրենց ձեռագիրը չէր դա, այնտեղ գրված էր ուրիշի ձեռագրով եւ իրենք դժվարությամբ էին կարդում այդ հարցերը։ Ակտիվիստը պատմեց Մալիշկա գյուղում տեղի ունեցած զավեշտալի մի դեպք։ Դեռևս մեքենայից մենք չիչած, գյուղը պատրաստ կանգնած էր, մի 50-60 հոգի, որտեղ Հայաստանի ամենամեծ գյուղերից մեկն է, ապրում է 7000 մարդ։ Ընդամենը 50-60 հոգի էին եւ դեռ դուռը չբացած այնտեղ սկսեցին մեկը մեկին հերճ տալով, առաջ ընկնելով, մենք մեր գյուղապետին սիրում ենք, ոնց որ ինքը ասի, այտենց ենք անելու, մենք հարգում ենք, մենք ուզում ենք գյուղապետ ընտրենք։ Ոչի ճակատը ներկայացնող Ազատ Արշակյանը գտնում է, որ ընդհակառակը շոուի կազմակերպիչներին պետք է շնորհակալություն հայտնեն, որ հանրապետական ակտիվիստներին բերում են։ Ոչ ասողները զգուշանում են։ Ոչ բոլոր ոչ ասողները կուզենան, որ մասնակցեն շոուների, որովհետև վերջին հաշվով մենք ինքներս էլ վստահ չենք, որ մեր անվտանգությունը դրանից հետո երաշխավորված է, այսինքն ռիսկ կա։ Ազատ Արշակյանը նշեց, որ որպես ոչի կողմնակից սպառնալիքներ է ստանում, որոնք բավականին լուրջ են։ Նա բնական է համարում, որ իշխանությունները այս շոուին հրավիրում են իրենց մարդկանց։ Որոշ տեղերում դա հասցնում են գրեհկության։ Պարզապես խափանում են ծրագիրը, հրավիրում են խափանելու համար։ Բայց ընդհանուր առմամբ ես տեղական իշխանություններից գոհ եմ։ Նրանք կազմակերպում են հանդիպումը եւ իհարկե նրանց նպատակը այլ բան է, որ բոլորը ասեն այո, մենք հերոստատիտողը կամ մենք համոզվենք, որ մենք շատ փոքր ձայն ունենք, շատ աննշան է մեր ազդեցությունը եւ ընդհանրապես չի կարելի իշխանության նախաձեռնությանը ոչ ասել, դա մեզ ընկճելու համար է արվում, բայց արդյունքում ստացվում է, որ մարդիկ իրազեկվում են, տեղեկանում են։ Ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Վարդան Այվազյանը շոուի ընթացքում ինքն իր համար եւս մեկ անգամ պարզել է, որ մեր ժողովուրդը ավել ներքին տոկունություն եւ ներուժ ունի, քան որևէ մեկը կարող է պատկերացնել։ Որևէ մեկ, ասենք, հուսախապա լինում այն բանին, որ ասենք ժողովուրդը մեր քրեական անգամ կարող է մերկուտ, ասենք, հայերական մի քանի բառում ռասի։ Ագարակից մինչեւ այստեղ մենք եկել ենք փաստորեն, ամեն միտեղ մտել ենք, այն տոկունությունը, այդ իրանց ներուժը, այդ ամեն ինչը, որ իրանց մեջ կա, այդ մեկ անգամ ես ասած, որ մենք դեկշկա շատ մեծ ներուժ ունեցող մենք ժողովուրդ ենք, շատ։ Վարդան Այվազյանը նշեց, որ հիմա ժողովուրդն ավելի իրազեկ է, սակայն դժվարացավ պատասխանել, թե հանրության քանի տոկոսը մասնակցություն կունենա հանրակրվեին։ Եկեք Բախտակուշակի կամ Սուրճի բաժակի մեջ նաև տեղեր կա, որ դու զգում ես, որ հստակ
aioneri care au șiroc masă, ori nec asing șat barcele, te gâlca vor testul mesvoce. Sirianuș Papian, Narek Barsarian, Arachin Gratvacan.